Հայաստանի եւ Վրաստանի ներկայիս ֆինանսաբանկային համակարգերը ունեն զարգացման գրեթե նույն նախապատմությունը։ 90-ական թվականների սկզբին բանկերի քանակի բում էր երկու երկրներում։ Վրաստանում մոտ 100 բանկեր գործում։ Հիմա Վրաստանում 19, Հայաստանում էլ 22 առևտրային բանկ կա։ Իդենտիկ են ու միմյանց հետ գործակցում են տարբեր ծառայությունների գծով, բայց ոչ արժեթղթերի շուկայում։ Բացը լրացնելու նպատակով Nasdaq OMX Armenia-ն առաջին անգամ կազմակերպել էր հայ-վրացական ֆինանսական շուկաների համաժողով։ Անցկացման վայրը խորհրդանշական էր, այն պետք է դառնա տարածաշրջանային ֆինանսական կենտրոն։ Դիլիջանում մեկ տանիքի տակ հավաքված երկու երկրների շուկայի կարգավորողները, ֆոնդային բորսայի մասնակիցները, բանկերի, ներդրումային ու միջազգային ընկերությունների ներկայացուցիչները քննարկեցին արժեթղթերի շուկայում գործակցության հնարավոր ուղիները։ Լավագույն լուծումն է համախմբել ուժերը, ինտեգրվել ու միասին հզորանալ տարածաշրջանում։ Мы начали в своё время раньше, чем вы это всё. Վրաստանը Հայաստանից ավելի շուտ սկսեց արժեթղթերի շուկան զարգացնել, բայց հիմա դուք մեզանից անհամեմատ առաջ եք գնացել, բայց այդ շուկան դեռ փոքր է։ Նոր ներդրումներ ներգրավելու համար պետք է միաձուլվենք, եւ Nasdaq OMX-ի հարթակը լավագույնն է մեր գործակցության համար։ Վրացական ֆոնդային բորսան պատրաստ է դրան։ Համագործակցությունը այդ մեր երկու երկրների ֆինանսական համակարգերի միջև անհրաժեշտ է այնքանով, որ առանձին մեր շուկաները շատ աճեց հետաքրքիր չեն լինում ներդրողների համար, թե տեղական, թե արտասահմանյան, եւ միայն ծավալների արկայության պարագայում, միայն մասնակիցների քանակի ինլայնման պարագայում մենք հնարավորություն կունենանք ավելի զարգացնել շուկաները։ Նոր գործակցությունը ամրագրվեց Nasdaq OMX Armenia-ի եւ Վրաստանի բանկերի միության միջև հուշագրի ստորագրումով։ Հայաստանի կենտրոնական բանկը պատրաստ է աջակցել երկու կողմերին։ Ժամանակները փոխվել են։ Նոր իրականության մեջ միայնակ շատ ավելի բարդ է առաջ խաղացում ունենալ, ասում է կենտրոնական բանկի նախագահի տեղակալը։ Ակնհայտի է, թե մենք որպես տարածաշրջան չհամագործակցենք, մեր գործընթացները տեխնոլոգիական պլատֆորմը, ենթակառուցվածքը միասնական չդարձնենք, ապա հասկանալի չեն դառնալու ներդրողների համար։ Գործակցությունը կարող է զարգանալ նաև կուտակային կենսաթոշակային համակարգում։ Վրաստանում այդ կամավոր կուտակային համակարգը թեև վաղուց է գործում, բայց անարդյունավետ է, ասում են վրացի բանկիրները։ Հայաստանում էլ դեռ թոշակը կամավոր են կուտակում։ Պարտադիր դառնալուն պես առավել մեծ կլինի այդ ակտիվների կառավարիչների պահանջարկը, հատկապես արտասահմանյան։ Նրանց ներգրավելու համար կա հարթակ ու կարգավորողի աջակցությունը։ Իդեան շատ ցանկալի է եւ ամբիցիոզ է, սակայն նախ եւ առաջ մենք մինչեւ դրան անցնելը պետք է ընտրենք այն ֆինանսական գործիքների ամբողջությունը, որոնք երկուստեք, որոնցով առևտուրը երկուստեք կլինի շահավետ։ Եվ նմանապես դրանք կլինեն, կգնանշվեն ինչպես լարիով, հայկական դրամով, այնպես էլ ԱՄՆ դոլարով։ Ամերաբանկը նախկինում ցանկանում էր մուտք գործել նաև վրացական շուկա, բայց մենք չարեցինք դա։ Համաժողովը հնարավորություն տվեց բացահայտել երկու երկրների շուկաների թույլ եւ ուժեղ կողմերը։ Ամերաբանկը պատրաստ է երկու կողմերին առաջարկել տարբեր գործիքներ, նաև արժութային ռիսկերի հեջավորման ոլորտում։ Հերթահասել է գործիքները մշակելուն։ Դեռ պարզ չէ, թե ինչ տեսակի, բայց մենք մեր վրացի գործընկերների հետ ակտիվորեն կմասնակցենք։ Համաժողովի ավարտին ընկերությունները միասնաբար փորձում էին գտնել ամենաարդյունավետ լուծումը։ Պարզվում է, որոշ գործիքների համատեղ օգտագործման համար անհրաժեշտ է նույնականացնել երկու երկրներում ոլորտի օրենսդրությունը։ Nasdaq OMX Armenia-ն էլ ներկայացրեց իր մշակած նոր գործիքները։ Լիլիթ Ասլանյան, Գարիկ Հարությունյան, Arnews։